Ինչի մասն ենք խոսալու, հիմնական մասը լինելա UX-ի վերաբերյալ, ու թե բիզնեսը ոնց է դիտարկում UX-ը, առհասարակ UX-ին ինչ մոտեցումներ է ցուցաբերում։ Մինչև այդ մի քանի բառ իմ մասին, այս սկրինշոտը բանի Barcamp-ի վեբսայթից, ես product designer եմ, service titan-ում, չգիտեմ քա երկու անգամ գրած, բայց ամեն դեպքում, ունեմ միաչում, որ շատ cute-ը, ու տենց իր անունը Ռուկա, կարեիք կռայիք, որ ես անիմեներ եմ շատ սիրում, բացի դրանից անտանելի սիրում խաղալ վոլեյբոլ ու ցանկացած տիպի ձմեռային սպորտաձևեր։ Ես Տաթևն եմ, ես նախկին մասնագիտությամբ UX researcher եմ եղել, տենց այդ ոլորտից տեղափոխվել եմ հիմա design, աշխատում TalkDesk.com։ Ես էլ ունեմ շուն, հետաքրքիր փաստը շան մասին եւ իմ մասին էնա, որ շունը սիմետնեն քաշիա, նենց որ կարելի ասել, որ բարդ է ասել, ես եմ պահում շուն, թե շուն է պահում ինձ, դենց ասենք լա։ Շատ եմ սիրում կարդալ, նենց որ եթե վերջում հարցեր չլինի, կարակ ուղակի որպես լրություն չլինի, դենց ասեք ինչ գիրք եք սիրում կարդալ, դենց կստացի լավ, ու մեկ էլ սիրում ճանապարհել, մեկ էլ երևի մի 5 մասի գույն եմ փոխել, դենց եթե Okay, ընդհանուր agenda-ն այսօրվա ընթացքում ինչի մասն ենք խոսալու։ Առհասարակ միաց sense breakdown ենք անելու բիզնեսը, բիզնես մոդելը իրենից ինչ է ներկայացնում ու UX-ը այնտեղ որ մասն է տեղ գրավում։ Դրանից հետո կխոսանք թե real company-ներում ինչ real օրինակներ կբերենք, թե UX-ը ինչ ազդեցություն ունենում բիզնեսի զարգացման վրա։ Դրանից հետո կխոսանք թե ոնց բիզնեսը կարա փող սեյվանի UX-ի շնորհիվ բիզնեսի համար, դա ահագին կարևոր բան է, ու վերջում Տաթևը կպատմի ROI-ի մասին, որ return on investment-ը բիզնեսի ամենակարևոր KPI-ներից մեկն է, հիմնականում բիզնեսը դրանով շատ են չափում։ Okay, այն համար, որ հասկանանք, թե UX-ը առհասարակ բիզնեսի մեջ որտեղն է զբաղացնում ու տենց ինչ դեր է կատարում, կարանք մի քիչ ավելի հեռվից գանք, փորձեմ անալոգիայով տենց բացատրեմ իրան։ Առհասարակ այդ մոդելը պատկերացնելու համար պետք է պատկերացնել, որ բիզնեսը աշխատում է սրա վրա։ Կա մարդ ու կա ինչ-որ գոլ, որին այդ մարդը ուզում է հասնի։ Ու բիզնեսը առհասարակ այդ ճանապարհն է սարքում, որ այդ մարդը իր գոլին հասնի։ Դա կարա լինի ցանկացած բան, կարա լինի ես մի հատ նկար ունեմ, ու այդ նկարը ուզում եմ սիրուն ասնեմ, ու ինձ մի հատ ինչ-որ բիզնես կարա լինի Pixart-ը, կարա լինի Photoshop-ը, կարա ցանկացած բան լինի, ինձ ինչ-որ ճանապարհ է առաջարկում, որ ես այդ ճանապարհով կարամ անցնեմ ու իմ նպատակին հասնեմ։ Հիմի որտեղ է տեղ գտնվում UX-ը։ UX-ը իրականում այդ ճանապարհի մասն է, այդ ճանապարհի հարմարավետությունն է, այդ ճանապարհի կարճությունն է, ու ինչ որ դեպքերում համել տենց կարող է ինչ որ դժվարություններ այն, ոբշեմ այդ ճանապարհի ամբողջ սենց երկարություն ու հարմարավետություն այդ ամեն ինչն է ինքը իրանից ներկայացնում։ Լիքը մարդու մոտ հարց է առաջանում, օքեյ, իսկ UX-ը բիզնեսի համար սենց ինչ որ պարտադիր բան է, որ եթե լավ UX չեղավ, ուրեմն բիզնեսը չի կարա լինի։ Փորձը ցույց է տալի, որ չէ, երեկվա թոքին թոքերից մեկին, տղեկից մեկը օրինակ բերեց ListAM-ը, որ թույն օրինակ է իրականում, որ UX-ը բավարար պարտադիր չի այն համար, որ բիզնեսը լինի։ Ես մի քիչ ուրիշ օրինակ եմ բերում։ Այդան դուք երևի թե բոլորը գիտեք, ինքը այն մեր իմացած flash-ken է, ինքը անտանելի վատ UX-ն է, ինքը մի նպատակ ունի ու այդ նպատակին չի ծառայում։ Մի քիչ իր պատմության մասին, ինքը իրականում այդ պորտը որ կա, USB Type A կամ Type B պորտը կոչվում, ու 1995 թվականից են իրեն սկսել այդ տիպի արտադրել, ու հիմնականում Windows-ների վրա ինքը շատ օգտագործվել, բան մակեր ու միջավ, քիչ անակ օգտագործել շուտ են ուրիշ բանի անցել։ Ինքը ինչի է հատ, որտեվ ինքը մի հատիկ նպատակ պետք է ունենար, որ իրան մտցնես կոմպյուտի մեջ ու սկսես օգտագործել, բայց դու կյանքում իրան ճիշտ չես մտցնում կոմպյուտի մեջ, որտեվ ինքը անտերը ինչ որ ճիշտ ուղղություն ունի ու տենց ինչ որ միշտ թարս է ստացվում, դրա համար ինքը ահա որ UX ունի պրոստը։ Մի քիչ ավելի բիզնես ուղղացան բաներից, օրինակներից, էսի Expedia-ի registration page-ն է, այն մասը մոտավորապես եղել է այտենց, ու ստեղ հենց կոնկրետ UX-ի օրինակ կա, որ մարդը պետք է լրացներ իր մասին ինֆորմացիան ստեղ, ու credit card number, credit card information-ից հետո գալիս էր company name-ը, որ հստակ UX solution-ա ինչ-որ, ու լիքը մարդու իրանք զրանից հետո ահագին research-ն արա, թե okay, ոնց կան են message-ը լավ ասեն, լիքը մարդու թվացել է, թե company name-ը
Ինչոր credit card-ի հետ պետք որ կապված լինի, որտեվ տակն է վիճակի, պետք բանկի հետ ինչոր եսին բանկի անունը ստեղ գրեմ, ու այդ մարդկանց գցել են, որ okay, իսկ sense թե sense, ու չեն կարծե որոշում կայացնեն, ու դրա համար հիմնականում drop են եղել։ Դրա համար իրանց solution-ը պրոստա եղել է հանել company name-ը, ու այդ իրանց 12 միլիոն դոլար փողաբերը, մի հատիկ field հանելը, 12 միլիոն դոլար։ Եթե ինվերտանս գինյալն է UX բան, էլի improvement է մանավանդ բիզնեսի համար։ Մի հատ էլ օրինակ վերեմ, շատ ծեծված օրինակը հայսի այդ կեչուպների տուփը, ինչով ինքը հետաքրիր, որ ցենց բոլորը թույն UX-ն ատեղ տեսնում, օքեյ, դու չպետք է ելեն հին բաների պես, ցենց ինչ որ ֆրսնես իրան, հետո մի հատ էլ ցենց խփես հետևին, այն համար որ բանը կեչուպ ստանաս, դու պրոստը իրան դնում ես, սխում ես ու ստացար քո կեչուպը, բայց իրա բիզնես կեյսը իրականում էլ ավելի հետաքրքիր է, որտեվ նո կեչուպի բիզնեսը պատկիացնում եք։ Նախ մի քիչ իրա պատմության մասին, էսի են ամենասկզբնական իրա դիզայնն է եղել, որ ապակու ստուփը պրոստը եղել, ու այդ լրիվ է սպահն է եղել, որ պետք է մի հատ խփես հետևին, դաժե չես կարա ճզմես իրան։ Հետո 83 թվականին այդ squeezable բանն են սարքել, որ կարաս իրան ճզմես, որ մի քիչ գոնե կեչուպ ստանաս, ու 2001 թվականին են թույն solution-ի են եկել։ Իրականում իրանք չեն գտել ինչ որ problem, իրանք գտել են թե մարդիկ ոնց են իրան օգտագործում, որտեվ լիքը մարդ սառնարի մեջ կեչուպի թուփը պրոստը սենց է դրել, փոխանակ թարզ դնի, ու մարդիկ տեսել են, ասել են օքեյ, մի րոպե, եթե սենց է դնում, հենա ես մի անգամ սենց կարտադրեմ թուփը, ո՞ տենց ավելի հարմար կլինի։ Իրա բիզնես կեյսը ինչով է հետաքրքիր, որտեվ կեչուպի բիզնեսը պատկերացնում եք, չէ՞, իրանից ինչ են ենթադրում, դու նոր կասթմերներ չես կարա բերես, չես կարա մարդկանց ստիպես, որ իրանք ավել կեչուպ ուտեն։ Մաքսիմում կարաս եսիմ ընդդեղ քո կոմպետիտորներից իրանց այդ կեչուպ ուտողներին գրավես քո կողմ ու քո կեչուպի փեքեջինգը կամ կեչուպը իրանց վրա ծախես։ Ու իրանք հենց տենցել արել են ու իրանց վաճառքները 3 անգամ ավելացել են։ 3 անգամ նոր իրանց կոմպետիտորները մեծ ավանականությամբ ահագին դժգոհ են եղել, բայց իրանց ահագին օգուտ է դա եղել, ու year over year growth-ն էլ YOY-ը ինքը կոչվում 25% է եղել, որ կեչուպի բիզնեսի համար էլ չլսված բան է։ Okay. Հիմա մի քանի տեխնիկներ, ձևեր, թե ոնց կարա actually UX-ը փող save անի company-ների համար, դրանցից ինչ-որ ահագին մեծը դա նոր idea-ներ test անել նախնական փուլերում։ Այսինքն դուք մոտավորապես հասկանում եք, որ ընդհանրապես այդ product development life cycle-ը, այդ որ idea-ն ինչ որ տեղից գնում է ու հասնում է դեպի real production, ցենց ինչ որ real life product, լիքը փուլեր է անցնում տարբեր, որոնցից մի քանիսը այս ինչ որ basic բան է, PDLC-ը, ասենք լիքը ու reserver-ը կան, բայց որոշել եմ այս basic of system։ Առաջինը այդ requirement analysis-ն է, որի ընթացքում տենց PM-ը ու designer-ը պրոստը իրար հետ նստում են, սկսում են problem-ները հասկանալ եւ այլն, եւ այլն։ Դրանից հետո design phase-ն է գալի, որ իրենց researcher-ն է միանում, դրանից հետո implementation-ն է գալի, որ իրենց developer-ների team-ն է միանում, այսինքն արդեն իրենք design-ը hand-off են անում, developer-ները սկսում են վրան աշխատել, դրանից հետո testing phase-ն է գալի, որ իրենց մի հատ էլ QA engineer-ն է միանում, որ developer-ները վրան աշխատել են, QA-ներն էլ արդեն սկսում են վրակները test անել, ու դրանից հետո evaluation-ն է գալի, որ ով ասես վրան աշխատում է, այն որ մարքեթինգ ես իմ ինչ, ես ընդեղ Iron Man-ին ու Pikachu-ին եմ գրել, պրոստը որ շատ բանը չգրեմ։ Ու կամաց-կամաց ոնց որ ինչքան էս էտապներով ավելի հետ ես դու հասկանում, թե որտեղ է problem-ը, fault-ը, կամ որ իդեան այդքան էլ լավը չի, այդքան դու ավելի շատ փող ես ծախսածելում, որտեղ այդքան ավելի շատ մասնագետների ես դու ներառած լինում, ու այդքան ավելի շատ փող ես իրանց տվածելում, բայց այդ իդեան եթե վատն է, եթե չի աշխատելու կամ եթե փոփոխման կարիք ունի, ինչքան ավելի հետ է դա լինում, ինչքան ավելի ուշ է լինում, այդքան ավելի շատ փող ես ու ծախսում դրա վրա։ Հիմի էսի իրականում IBM-ի բաներից է, հենց այդ cost saving-ների բանից է, եթե դու իրանք էտի defect են անվանում, թե որ էտապում ես դու հասկանում, որ կամ իդեան լավը չի, կամ իդեան փոփոխման կարիք ունի, ու ինչքան ավելի շուտ ես հասկանում, այդքան ավելի շատ քիչ փող պետքա ծախսես, եթե design-ի phase-ում ես էտի հասկանում,
դու մոտավորապես 1x փող ես ծախսածնում այդ դրա վրա։ Եթե implementation-ի փուլում, որտեղ արդեն իսկ ներառվածային development team-ը, դու 6.5x փող ես ծախսում այդ դրա վրա։ Այն նրա համար, որ պրոստը հասկանաս, որ էսի ինչ որ faulty բան է։ Եթե testing-ի փուլում 15x, եթե արդեն maintenance փուլում, որ արդեն քո product-ը live-ա, ինչ որ մարդիկ է դրանից օգտվում են, դու եթե այդտեղից ուզենաս ինչ որ բան փոխես, կարող է այդ մարդկան ստիպված լինես ինչ որ բան համոզես, որ չէ, սյոտիկի ես իմ improvement-ներ եմ անում, այդ մարդիկ պետք է ինչ որ learning curve անցնեն ու 100x ավել փոխեք ծախսելու այդ դրա վրա։ Հենց որ ինչքան ավելի շուտ, այդքան ավելի լավ։ Ու design phase-ը այդ դրա հնարավորությունը ամբողջությամբ տալիս է։ Հիմիկվա design tool-երը քեզ ամբողջությամբ հնարավորություն են տալի product-ըդ մենակ design-ով կարնա սենց full test անես իրան, full հասկանաս այդ idea-ն ինչ որ բան արժի թե չէ։ Եթե այդ idea-ն ես իմ հասնելու է իր նպատակին, լուծելու է իր խնդիրը, թե չէ։ Հա, ու այս fault-երի վերաբերյալ իրականում ընթացքում էլ են լիքը դեպքերում fault-եր առաջանում, այս ոչ մեկի չասեք, բայց design-ը 25% բան ունի, ոնց որ fault սարքելու բան ունի, այսինքն սխալ է անում designer-ը, ինչ որ բաներ սխալ է անում, որի պատճառով fault-ը առաջանում, որ հետագայում պետք է լուծեն։ Ու սկզբից օրինակ requirement գրելնա, որ դու առհասարակ հասկանաս, թե որտեղ է այդ խնդիրը։ Ու հա, design-ը 25%, այդ մոռացեք այդ մասը։ Coding-ի ժամանակ, այսինքն development-ի ժամանակ, դա նույն bug-եր թողելնա լինում, դա նույն ինչ որ եսին vad usable ինչ որ կոդ գրելնա լինում, 35% է լինում, դա ամենաշատն է developer-ը այդտեղ։ Կամերաս։ Բայց էսի ճիշտ է։ Հետո user manuals-ն է գալիս, որ դու պրոստը onboarding-ը ինչ-որ ոչ այդքան լավ ես գրածելու, մարդիկ չեն հասկանում, ու bad fix-երը, որ հետագայում, որ development-ը fix արածա լինում, կներես մի անգամ էլ, development-ը որ fix անում, այդքան էլ լավ fix չի անում։ Հա, sum up, այն որ արեք research, օգտվեք design-ի տված ռեսուրսից։ Նույն իրականում research-ը ես design-ը որպես ռեսուրս եմ համարում, բայց կարաք առանձին ռեսուրս համարեք։ Ամեն դեպքում research-ը այն է, որ բիզնեսներին 100% պետք է գալու, ու եթե դու պրոստը ուզում ես քիչ փող ծախսես, ինքը հստակ քիչ փող ծախսելու ձև է։ Արեք research, ավելի շուտ հասկացեք, թե որտեղ են լավ իդեաները ու որտեղ են ձեր իդեաները ինչ որ վատ տեղ գնում, ու դրանից հետո նոր փորձեք հաջորդական փուլերին անցնել, որտեղ հաջորդական փուլերը ավելի շատ փող են ձեզնից ուտելու։ Ուրիշ մի հատ կարևոր բան, թե որտեղ է դիզայնը փող սեյվանում, դա մար բանն է, ձրի մարքեթինգն է։ Չգիտեմ MPS տերմինի մասին ով է լսել, ձեր բարձրացնել։ Yay, մյակի։ Okay, NPS-ը Net Promoter Score-ն է, դա basically դու research ես անում, քո customer-ներին հարցնում ես, ասում ես, ովշեմ իմ product-ը քո ընկերներին ինչքանով խորհուրդ կտա իր։ Ու ինքը մոտարպես նենց է չափվում, որ ով որ, հա, 0-ից 10 միավորոնց համակարգում ես դա գնահատում, 0-ից 6 ով որ գնահատելա, դա քո detractor-ներն են, այսինքն դա այն մարդիկ են, ով որ քո բիզնեսի վերաբերյալ վատ ֆիդբեք են տալու, ու ըստ երևույթին իրանք քո բիզնեսից չեն էլ օգտվելու, իրանք գնալու են ուրիշների մոտ են օգտվելու։ 7-ից 8-ը դա պասիվներն է, դա այն մարտիկա, ով որ նես չի որ խորս կտային, որ հարցնեն կարող ինչ որ ինֆորմացիա տան, բայց եթե ինչ որ ավելի լավ կոմպետիտոր եղավ, հաստատ կգնան կոմպետիտորների մոտ, ու 9-ից 10-ը դա այն մարտիկ են, որ պրոմոթերներն են, որ իրանք sense այն որ sense կոնկրետ քո բիզնեսը 100% խորտ կտան, ու sense այն որ կոնկրետ դաժե կարող ինչ որ մի բան լավ չանես, բայց մեկը իրանք սկիզբ կլեն քո բիզնեսի հետ, որտեվ իրանք սիրում են sense։ Հիմնականում իրա չափման միավորը ինքը ոնց է չափվում, ինքը կարա -100-ից մինչև 100 լինի, basically tense detractor-ներից անում ես promoter-ներին, այսինքն հակառակը promoter-ներից անում ես detractor-ներին, ու դա բազմապատկում ես 100%-ով, ու ստանում ես ինչ-որ մի հատ թիվ։ Ինքը ինչով է լավ, որ ինքը հստակ լավ կորելացիա ունի UX-ի հետ, այսինքն մարդիկ ինչքան satisfied են լինում քո product-ի հետ, ըստ երևույթին այդքան ավելի շատ իրանք հիմնականում խորհուրդ են տալի, դա էս մեր հաջորդ case-ն է լավ բացատրում։ Այս UX-ը լավ correlate ըլնում է MPS-ի հետ, թե չէ, այս mix panel-ի օրինակներից մեկն է, իրենք SAS
companies as product ein ու հիմնականում SaaS product-ները ունենում են 30 NPS, այսինքն դիտի մոտավորապես հասկացաք բանը այն նախորդ գրաֆի վրա, ահագին մարդ խորթը տալի versus խորթը տվողներին, իրանցը 15 էր, որ նենց ահագին ցածր է, էլի ոնց էլ չսես բռնես, ու իրենք տենց իրականում սենց ահագին բան արեցին, սկսեցին ուսումնասիրել, օքեյ, ինչի է մեր NPS-ը սենց ցածր, ու դա իրանց UX designer-ի սիրտը կոտրեց. Որտեղ հիմնական ֆիդբեքը էս էր գալի, որ ինտուիտիվ ինտերֆեյս չեք ունենում, որ մի քիչ շատ complicated է ձեր product-ը, որ ինտերֆեյսը վատն է, պրոստը գեշ է, ոչ սենց կոնկրետ վատ UX-ի վերաբերալ ֆիդբեք էր գալի, ու այս company-ն սենց այն որ կոնկրետ 18 ամիս ժամկետով իրենք որոշեցին, որ օքեյ, company-ի main priority-ն լինում է UX լավացնելը, իրենք արեցին այս սրանք, նոր onboarding սարքեցին, ու ենթադրում եմ, որ սենց ինչ-որ մանրամասն research են արել, հասկացել են, թե օքեյ, UX-ի հետ կապված հստակ որ տեղերում են, որ այդ problem-ները կան, ու ինչի վրա կարանք աշխատեն, ու ինչ արեցին, իրենք բանը, նոր onboarding սարքեցին, ընդհանուր այնց website-ի architecture-ը փոխեցին, navigation-ները փոխեցին, flow-երը մի քիչ ավելի visual սկսեցին սարքել, նոր feature-ներ, որոնք ըստ երևույթին UX-ի հետ ինչ որ առնչվում էին, դրանք սկսեցին բան անել, implement անել, ու առհասարակ look and feel-ը site-ի փոխեցին, visual design-ը site-ի փոխեցին, ու դա ինչ իրանց տվեց, իրանց NPS-ը աճեց 15-ից 50, 3 անգամ UX-ի վրա կենտրոնանալով, իրանք իրանց company-ի NPS-ը կարացան 3 անգամ աճացնել, որ կոնկրետ նույն բանը, մի քիչ ավելի հենց թվերի հենց էսի որ բան անենք, սարքենք, իրենց year over year growth-ը երանիշ թվով է եղել, որ SaaS product-ի համար նույնիսկ ահագին հետաքրքիր կեսը էլի երանիշ թվով, ու բանը, իրենց վերաբերալ feedback-ը, ու այնտեղ թույն մաս կար, որ տենց կոնկրետ հավես feedback կար իրենց մասին գրած, սենց ինչ-որ լիքը տարբեր տեղեր իրենց մասին խոսում էին, ու ռեալ այդ company-ի մասին feedback-ը սկսել էր այնոր սենց կոնկրետ փոխվել, հիմի ընդհանուր ասածս ինչ է, որ այդ UX-ը, UX-ի լավացումը, այդ mouth-to-mouth բանը, լավ չընջեց, խոսքը բերանից բերան փոխանցելուն շատ-շատ օգնում է, իսկ խոսքը բերանից բերան փոխանցելը բիզնեսի լավացման, բիզնեսի կարևորության ու շատ հավես KPI-ն է ինքը բիզնեսի համար, որտեղ մարդկանց ինչ-որ մեծ մասը ռևյուներ կարդում է, ես իմ իրանց ծանոթներից հարցնում է, թե ինչից օգտվի, ոնց անի, ու սենց, այսի մեթոդներից մյուսն էր, թե ոնց սեյվ անել փողեր, բայց իրականում ամեն ինչը չի, որ գալիս է զոտ փողը սեյվ անելու մեջ, ինքը գալիս է նաև նրան, հարի վերջո բիզնեսին ամենակարևորը փողը ոչ միայն սեյվ անելն է, այլ նաև հարցն է, թե եթե ես ինվեստմենթ եմ անում ինչ-որ ռեսուրսների, դա լինի գումար, դա լինի մարդականակ, դա լինի ժամանակ եւ այլն, ինչպիսին է լինելու դրանից ստացածս եկամուտը։ Հիմա այդ ամեն ինչը առհասարակ բիզնես աշխարհում դիտարկվում է ROI concept-ով, return on investment, որը տենց սովորական ձևով եթե քննարկենք, կստացվի այն, թե դու ինչ-որ ներդրում ես արել ու դրանից ստանում ես ինչ-որ արտադրություն։ Եթե ինքը ավելի շատ է, քան քո ներդրած գումարը, լավ է, բայց ինչքանով ավելի շատ արդեն մեծ հարց է լինում եւ քո համար ինչքանով դա բավականաչափ, նույնպես կարող է տենց տարբեր լինի։ Հիմա մենք ուզում ենք ստեղ քննարկենք, թե իրականում կարևոր է նաև հաշվարկել ROI-ը հենց UX-ի համար, որովհետև design activity-ները իրենք շատ հաճախ համարվում են ինչ-որ արվեստային բան ու իրանց մեջ չի լինում ինչ-որ տենց գիտական մոտեցում եւ այլն, իսկ ինչը սխալ է իրականում, որովհետեւ բիզնեսի մեջ շատ հաճախ հնարավոր է հաշվարկել հենց ինչպիսին է investment-ից վերադարձը UX-ի տեսանկյունից։ Ինչի համար այդ ամեն ինչը անել, դե առաջին կետը հենց այն է, որ ժամանակ առ ժամանակ քո բիզնեսը փոփոխվում է եւ design-ի ROI-ը հաշվելով դու կկարողանաս տեսնել ինչ progress-ը, ոնց է փոփոխությունները լինում։ Հատկապես եթե դու արել ես ինչ-որ մեծ փոփոխություն, feature-ը ավելացրել, redesign-ը սարել, ինչ-որ տոնց մեծ ստաբիլ կարևոր մեծ բան, այդ դեպքում արժի իր համար հաշվել, թե investment-ից ստացած քո եկամուտը ինչպիսին է եղել։ Ուրիշ բան, որ ինքը նաև օգնում է, որ դու համատվես քո competitor-ների հետ, եւ նաև օգնում է շատ օգնում է նրա հարցում, որ ցույց տաս design-ի արժեքը բիզնեսի համար։
հաճախ լինում է նաև այն, որ stakeholder-ները ինչ-որ, իրանք չեն տեսնում design-ի մեջ ինչ-որ ներդրում կատարելու value-ն, ինչը հասկանալի է, իրանք այդ տեսանկյունից չեն մոտենում, իրանք իրանց տեսանկյունից են մոտենում, չենք մեղադրում, ու այս design ROI հաշվելը ինքը հենց ընդբանն է, որի միջոցով դու կարաս արդեն նույն լեզվով խոսաս, հատկապես business մարդկանց հետ. Դա կարա լինի արդեն, թե որ դու ցույց տաս value-ն քո ներդրած գումարի design-ի մեջ, թե ինչ է կարել, ժամանակը ինչպիսին է ներդրել, ինչ հետևանքների է բերել, և առհասարակ ինչպիսի ազդեցություն է ունեցել design-ը հենց profit-ների և cost-երի վրա, որը business-ի համար իհարկե ամենակարևոր KPI-ներից են. Բայց դեռ շատ կարևոր է հաշվի առնել, որ design-ի ROI-ը ինքը նրա համար է, որ չափենք այն, թե ինչն է կարևոր company-ի համար։ Մենք չպետք է ստեղ օրինենք լրիվ նոր ինչ-որ սենց օթից բաներ, թե մենք ոնց ենք չափելու դիզայնը, պետք է այդ ամենը կապված լինի հենց քո product-ի, հենց քո business-ի հետ, և այդ դեպքում արդեն ինքը իր իսկական value-ն կունենա։ ROI-ը բավարար է, թե հաշվենք, ինքը տենց մի քանի տարբեր ձևի բանաձև էր կան, բայց տենց որ նայես, ինքը գալիս է այս, թե benefit-ը, որը դու ստացել ես, բաժանած այն ծախսի, որը դու ունեցել ես։ Դա կլինի քո ROI-ը։ Բայց այդքան էլ հեշտ չի այդ ամեն ինչը, այդքան պրիմիտիվ ու սենց գծով չի, հատկապես երբ որ դիզայնի մասին ենք խոսում, որտեղ թվեր չեն այդքան։ Դրա համար մենք մի քանի քայլանոց սենց պետք է ստեփերով անցնենք այս ամեն ինչի վրա։ Հիմա դիզայնի համար ROI հաշվարկելու տենց եկեք մի հատ սենց case-case-ին անցնենք ու մի հատ էլ օրինակի վրա կանցնենք։ Առաջին քայլ պետք է ընտրեք, թե որն են KPI-ները բիզնեսի համար կարևոր, որոնք դուք ուզում եք արդեն հետևեք։ Ինչն է, որ ձեզ փորձում եք լավացնել, ինչն է, որի համար դուք փորձում եք աշխատեք։ Եվ այդ դրանից սկսած արդեն մնացած հաջորդական քայլերը կլինեն։ Երբ որ գտաք, թե ինչն եք փորձում լավացնել, հաջորդ քայլը կլինի, որ հասկանաք, թե ինչ մետրիկաներ կան, որոնք դուք կարող եք հետևել UX-ական տեսանկյունից, և դրանք benchmark անեք։ Այսինքն՝ միաց հենց նայեք, թե հենց այս պահին, սովորական օր, սովորական շաբաթ, առանց որևէ փոփոխություն անելու, ինչպիսին է մեր մակարդակը, այդ թվերը, որ մենք ունենք, funnel-ները, տոկոսները եւ այլն, իրանք ինչ վիճակում են այս պահին։ Երբ որ ես արդեն ունեցանք, մենք կարող ենք արդեն անցնենք առաջ ու փորձենք իրար կապենք մետրիկաները ու KPI-ները։ Մեծ մասամբ ստեղ ցանկալի է նաև, եթե հնարավոր է, դոլարային ինչ-որ արժեքների բերել, ցանկացած դրամային արժեքների բերել, ու այնտեղ արդեն տեսնել, թե ինչպիսին է ազդեցությունը, երբ որ դու ունենում ես այսպիսի input, ինչպիսի output-ը դու ստանում, որից հետո նոր արդեն կարող ես անես քո redesign-ը, ավելացնել feature-ը, ինչ որ փոփոխությունը, որը դու անում ես, ու դրա հիման վրա արդեն նորից չափումներ անել, որ տեսնես ինչ է կատարվել։ Հիմա, բայց մի հատ եկեք քննարկենք KPI-ները ու ROI-ը ընդհանրապես ինչ են, որտեղ իրանք տարբեր են ու հաճախ նկատում են, որ մարդիկ խառնում են իրանց։ ROI-ը այդ ոնց ասեցի, այնա ինչ որ դու ստանում ես, երբ որ դու ինչ-որ բան ինվեստիցիա արեցիր, դրանից հետ ստացար ինչ-որ բան։ Կարա լինի դոլարային թվով ասենք համարենք, մեծ մասամբ ինքը հենց գումարային միջոցով է չափվում։ KPI-ը այդ են թվերն են, որոնք կարևոր են քո բիզնեսի համար, բայց որոնք դու ես ընտրել, որ կարևոր են քո բիզնեսի համար, ու որոնք դու այդ ժամանակ առ ժամանակ հետևում ես, տեսնում ես ինչպիսին է արդյունքը, ու տեսնում ես, թե ինչն է կարևոր, ոնց է գնում, ու այդպես ամեն ինչը։ Հիմա եթե մենք KPI-ները նայենք, խոսքի Սուպերմենի համար, Սուպերմենի համար KPI-ը կարելի է թե ինքը մի ժամվա մեջ քանի հոգի է կարողանում փրկի, կամ ինքը ինչքան ժամանակ է իրան պահանջում, որ ինքը հասնի crime scene, կամ քանի նանովարկյան է իրան պահանջում, որ ինքը փոխվի ու Clark Kent-ից դառնա արդեն Սուպերմեն։ Ու այտենց իր համար կարևոր KPI-ներն են, իմ համար կարող է ուրիշ KPI-ներ կարևոր լինեն։ Երևի։ Այստեղ լիքը բանկագրած երևի չեք տեսնում մեծ մասը։ Վերևը գրած են մի քանի աղբյուրներ, որտեղից դու կարող ես ինֆորմացիա ստանաս։ Այդ սերվիներից կարա ստանաս data analytics-ից, usability test-երից, ինչ-որ research-ներից ու support-ից։ Ամեն այս տեսակի data-ն, որը դու ստանում ես, ինքը կարա քո բիզնեսի համար լավ չափման միավոր լինի, լավ UX մետրիկա լինի։ Դու կարա ասիան համար ես խոսքի Norayr-ի քննարկած NPS-ն ասած մտնում conversion rate-ը, churn rate-ը, productivity-ն ասենք company image աշխատողների, կամ քանի է ticket-ը բացվում support-ի վրա, տոնց ինչ-որ նայած ինչն է կարևոր, տեղ ուղղակի օրինակներն են, էլի։ Այս տոնց ամենա ստանդարտ ցուցակն է KPI-ների, որ տոնց company-ները կարան monitor անեն, բայց ես հիմա կուզեմ խոսամ դրանցից 6-ի մասին, որոնք ըստիս չնայած ոնց որ business art business շատ տարբեր է լինում, թե որն է կարևոր առհասարակ, բայց այս վեցը իրանք մեծ մասամբ ինչ որ չափով բիզնեսների համար հետաքրքիր են լինում հետևելու համար։
Առաջինը conversion rate-ն է։ Երևի մեծ մասը տարանջվել է conversion rate-երի հետ։ Դա կախված նաև թե դու ինչ ես փորձում user-ին բերես, որ ինքը անի, իր հաջողությունն է, ինչքանով է ինքը անում հենց այն, ինչ որ իրանից ակնկալվում է։ Ասենք, ինչ որ tool-ի մեջ apply անել tool-ը, ասենք, դենց համարենք։ Churn-ը եւ drop-off-ը կլինեն թե ինչքանով են user-ները թողնում եւ լքում process-ը կամ ամբողջ site-ը կամ app-ը եւ այլն եւ դուրս գալիս եւ առաջ անցնում իրանց կյանքով առանց վերջացնելու իրանց գործողությունը։ Ու անկախ նաեւ թե ինչ product-ա կամ ոթ մեծ մասամբ այս են կարևոր բաներից է, որ բիզնեսները փորձում են հետևել։ Support ticket-ները առհասարակ ամեն բիզնես այնց իր համար կարող է ինչ-որ չափով հաշվարկի, թե մոտավորապես ամեն support ticket-ի համար, որ ինքը ստանում է, որ չեմ կարողանում անեմ այս ինչ բանը կամ խնդիր է այս ինչ բանը կամ դուրս չի գալիս այս ինչ բանը, իրանք կարող են այնց հաշվարկեն, թե մոտավորապես այդ մի ticket-ը քանի իսկական customer-ի համար նույնն է կլինի, պրոստը իրանք չեն բացել։ Ասենք company գիտեն, որ այնց մի 500-ը համարում, որ ամեն ticket-ը հավասար է 500 բողոքող user-ի, ու այնց են չափում, ու ասենք դրամը իրանք կարողանում են ticket-ների քանակով monitor անեն, որ լավ, մենք հիմա նորմալ գնում ենք, ստաբիլ էր ամեն ինչը, ինչ որ ticket-ները նույն քանակի էին բացվում, բայց մենք հիմա redesign-ը տվեցինք ու կտրուկ աճ եղավ այս ինչ տեսակի ticket-ների մեջ։ Եկեք խորանանք հասկանանք, թե ինչն է խնդիրը դրա։ Ստեղը 3 հատ ուրիշ մետրիկաներ եմ գրել, որոնք ինչ որ score-եր են, որոնք կարող եք հաշվարկել արդեն քանակական ինչ որ research-ների միջոցով մեծ մասամբ։ Առաջինը CSAT score-ն է, customer satisfaction rate-ն է ինքը իրականում լինում։ Մեծ մասամբ ինքը ասենց լրիվ պարզ բան է, 1-ից 5 համակարգով, որ խնդրում են գնահատեք ինչքանով ձեզ դուր եկավ սպասարկումը կամ ինչքանով ձեզ դուր եկավ product-ը։ Հավստայեմ, տոնց լիքը տեղեր տեսել եք, ինչ որ տեղից online գնում անելուց ինքը միշտ ես վերում է, ու այդ CSAT score-ը ինքը ամենապոպուլյար եւ տարածված մետրիկաներից է, որը օգտագործում են։ Հաճախ իրա հետ նաեւ follow-up ինչ որ բաներ ես անում, թե ինչի եւ այլն, բայց մեր այս դեպքի համար ROI հաշվելու համար ինքը բավականաչափ է։ Net Promoter Score-ի մասին Norayr-ը արդեն տոնց խոսած։ Ես ինքս Net Promoter Score-ի fanat չեմ, ես չեմ համարում իրան ճիշտ օգտագործել ամեն company-ի մեջ, կներես։ Բայց ինքը հասկանայում ինչի, տենց տարբեր company-ների համար բավականաչափ լիարժեք կարևոր մետրիկա է, որպեսզի իրան ժամանակ առ ժամանակ չափեն ու իրանով արդեն առաջ գնան։ Եվ վերջինը System Usability Score-ն է, ինքը մի քիչ ավելի խառն է, տենց ասենք։ Իրան ադապտացնել է պետք ինձ թվում ժամանակն է, բայց ամեն մեկը կարող է իր company-ի համար, իր պահանջի համար համապատասխան դարձնի։ Իր նպատակը որն է։ Դու տալիս ես հարցեր, որոնք վերաբերվում են քո product-ի օգտագործելիությանը, հա, օգտագործելիությանը, հա։ Ու խնդրում ես մարդկանց գնահատեն, որ լիովին, չէ, ամբողջովին համաձայն եմ, ամբողջովին անհամաձայն, չէ, համաձայն։ Հա, դրանից։ Ու դենց արդեն իրանք գնահատում են իրանց վերաբերմունքը, ու ասենք կարող ես ասել, թե statement-ը կարա լինի, որ ինձ շատ հեշտ էր գտնել քարտը website-ում։ Համաձայն եմ, համաձայն չեմ, ինչքանով եմ համաձայն, դա նշեմ, կամ ընդհանուր interface-ը շատ հաճելի էր։ Ու դենց արդեն գրվում է ընդհանուր վերջում score-ը հաշվում, ու էլի ինքը այն մետրիկաներից է, որը կարաս ժամանակ առ ժամանակ հաշվես, իրա պլյուսը հենց այդ է, որ ժամանակ առ ժամանակ է պետք չափել, որ տեսնես քո փոփոխությունները, որը դու արել ես, ինչպիսի ազդեցություն են ունեցել հենց քո user-ների ազդեցությունների, օգտագործելիությունների վրա։ Կնայք հայրենաս հայրենչի։ Ինչ կօրինակով խոսանք ավելի հեշտ կլինի։ Պատկերացրեք, ունենք մի հատ հիվանդանոց։ Այդ հիվանդանոցը օգտագործում է online համակարգ ռեգիստրացիայի համար հիվանդների, ու իր նպատակը այն է, որ բոլոր հիվանդները սկզբից գրանցվեն, իրանց մասին ինֆորմացիան լրացնեն ամբողջությամբ, հետո նոր գրանցվեն, արդեն գան այսին։ Բայց այս հիվանդանոցը տեսնում է, որ իր մոտ շատ-շատ է լինում, որ մարդիկ churn են լինում, իրանք սկսում են գրանցվել ու կիսատ են թողում։ Ու իրանք մի այլ կարգի շատ ունեն support-ից ticket-ներ, որ չեմ կարողանում անեմ, օգնեք, չի լինում։ Հիմա իրանք կարային տարբեր մետրիկաներ չափին, կարային success rate-ը չափին, completion rate-ը, ease of use-ը, կամ customer support ticket-ները քանիսն են։ Իրանց համար իրանք որոշեցին, որ եթե իրանք ուզում են հիմա բան փոփոխել, ամենաճիշտը կլինի, որ իրանք չափեն customer support ticket-ը, որովհետև դա ամենաշատը ցույց կտա, թե իրականում ինչա կատարվում իրանց user-ների կյանքում։ Ու տոնց իրանք ընտրեցին, որ customer support-ը կլինի իրանց main goal-ը, որը չափում են։ Դրանից հետո իրանք փոփոխություններ արեցին, հենց սայթի վրա իրանք փոփոխեցին, onboarding ավելացրեցին, բանացին, բայց մինչև այդ իրանք չափումներ կատարեցին։ Հիշում եք այն 4-ը քայլը, որ մենք անցնում ենք։ Ընտրում ես KPI-ը, հետո չափում ես, տեսնում ես այս պահին ինքը ինչ ձևի է։ Իրանք չափումները կատարեցին։
իրանց մետրիկան, ինչպես ասացի, customer support ticket-ներն էին, ու իրանք հաշվարկեցին նաև, թե ինչքանը per ticket cost-ը լինում, տես ինչքանը իրանց աշխատուժ և առհասարակ ծախս գնում ամեն ticket-ին պատասխանելու վրա, ու այդ ամեն ինչից, իրանք ստացան ցենց բան, որ իրանց կարևորը ticket reduction-ը լինի, իրանց կարևորը, որ ticket-ները, որոնք բացվում են, ավելի քիչ լինեն, իսկ ինչքան իրանք գումար էկոնոմիական են, դա կլինի դե ticket reduction, թե ինչքան ավելի պակաս ticket-ը բացվում, բազմապատկած, թե ինչքան ծախս է իրանում ամեն ticket-ի վրա։ Հիմա որ տոնց նայենք, իրանց ցենց բան էր եղա, որ իրանց տարեկան մոտավորապես 23,000 ticket-ը բացվում, հենց այս մի թեմայով, հենց բանի չի կարողանալու ռեգիստրացիա լինելու թեմայով 23,000 տիկետեր, իրանք մոտավորապես հաշվարկեցին, որ մի 6 դոլարը ամեն տիկետին պատասխանելը իրանց կամպնիի վրա նստում։ Արեցին պրոյեկտ, որով իրանք փոխեցին onboarding-ը, փոխեցին այդ ամբողջ registration flow-ը եւ այլն, ու դրանից հետո իրանք ստացան, որ տարեկան մոտ 1100 հատ տիկետ է գալիս իրանց։ Հիմա դրա շնորհիվ իրանք որտենց հաշվարկեցին, ստացվում է, որ իրանք տարեկան կարողանում են այդ փոփոխությունը անելով մոտավորապես 131,400 դոլար save անեն։ Ինչը թույն էր իրանց համար, որովհետև իրանց ծախսերը ավելի քիչ էին։ Ու կարևորը այստեղ առհասարակ, երբ որ ROI-ի մասին խոսում եք, որ դուք պատմում եք ոչ թե զուտ ինչ եք թիվ ստացել, թվի մեջ չի իրականում ամբողջ պատմությունը, այլ թե ինչ է եղել, ինչ թվեր եք հաշվարկել, որպես hypothesis-ն այն, որովհետև բոլորը, որովհետև իսկական եկամուտ ու ծախս այնց չեք ունեցել, էլի գուցե դեռ ինչ որ տեղերում։ Եվ այդ ամբողջ ինֆորմացիան, որը դուք տրամադրում եք, որ ինքը լինի նենց ինֆորմացիա, որ կարողանաս հետ գնաս ու վերահաշվարկես, եթե պետք լինի, այս օթից չվերցնեք, էլի թվերը։ Հիմա այստեղ կարանք ասենք, որ մենք հաշվարկեցինք, որ մենք ունենք 21,900 ticket տարեկան, ամեն ticket-ը արժեր 6 դոլար, և մենք ակնկալում ենք, որ մի տարվա մեջ տենց մի 131,000 դոլար էկոնոմիա ենք անում, և 3 տարվա մեջ համարյա 400,000, քանի որ մեր design project-ը արժեցել է 75,000 դոլար, մենք համարում ենք, որ 3 տարվա մեջ մեր եկամուտը, այսինքն մեր saving-ը եղել է տենց մի 318,000 դոլար։ Թույնա հնչում, ու ինքը արդեն չափելի է, որովհետև մինչև այդ, երբ որ իրանք ասում էին, որ գիտեք ինչ, ժողովուրդ մեզ management ջան, C-level ջան, մեզ պետք է փոխել այս registration-ը, որովհետև չի աշխատում, մարդիկ բողոքում են, չի ստացվում, ու ասում էին, լիքը value կտա դրանից, բայց չեն կարող ասեն, թե ինչ value-ա տալու ու ինչ ձևի է այդ ամեն ինչը բիզնեսի վրա անդրադարձում ունենալու։ Իսկ հիմա իրանք կարան, հիմա իրանք արդեն նույն լեզվով են խոսում, այդ ROI-ը դրա համար օգնում է։ Բայց ստեղ մի հատ ուրիշ կարևոր բան կա, որ ROI-ը, չնայած ինքը շատ հարմար tool է, իրան պետք է վերաբերվել որպես visualization tool, ինքը օգնում է, որ դու պատկերացում ստանաս, թե ինչ է ընդհանրապես կատարվում, բայց ինքը financial projection չի, ինքը քեզ չես կարա իրան գրանցես որպես հստակ թվեր, ու իրան պետք է այդտենց ավելի մի քիչ ավելի բաց տրամադրվել երևի, ավելի հանգիստ իրան մոտենալ, ու դրա շնորհիվ ինքը արդեն ավելի օգտագործելի կլինի ու չի ստացի, որ դուք խափում եք management-ին կամ ինչ-որ սխալ բան եք տալիս։ Իրականում հա, իրականում տենց որ նայենք, այդ ROI-ի հաշվարկները իրանք մի քանի կարևոր հետևանք ունեն, ուտայ կարևոր օգտագործում ունեն։ Առաջինը հենց որ prioritization-ն է։ Եթե դու ունես տարբեր տեսակի ինչ-որ պրոյեկտներ ու չգիտես որը անել հիմա, որը անել հետո, ինչի մեջ արժի ներդնել կամ չարժի, հատկապես որ իրականությունում բիզնեսները մեծ մասամբ ինչ-որ տեսանկյուն սահմանափակ ռեսուրսներ ունեն, թե մարդկային, թե ժամային, ժամանակային, թե գումարային, ու հաճախ այդ prioritization-ը պրոյեկտների լինում է ուղղակի ես մտածում եմ, դու մտածում ես, արի մի հատ կոնսենսուսի փորձենք գանք ու օտենց, իսկ ինքը իրականում կարող է ավելի հստակ ինֆորմացիայով լինի, նույնիսկ design activity-ները, որոնք տենց միջև հիմա, ոնց ասել եմ, տենց մի քիչ արվեստային ինչ-որ բան են համարվել ու չեն չափվել նորմալ։ ROI-ը նաև օգնում է, որ դուք կարողանաք կանխագուշակեք ինչպիսին են լինելու ձեր եկամուտներն ու ծախսերը ինչ-որ ժամանակահատվածի համար, ու տեսնեք, թե ոնց է ձեր բիզնեսը perform անելու ըստ ձեր ակնկալիքների ու ըստ ձեր փոփոխությունների, որ դուք պատրաստվում եք անեք։ Եվ ինքը նաև օգնում է, որ դուք համեմատություններ կարողանաք անեք տարբեր պրոյեկտների մեջ։ Ասենք, եթե ես մի հատ պրոյեկտի մեջ եմ ներդրել այսքան գումար եւ ուրիշ պրոյեկտի մեջ եմ ներդրել նույնքան գումար, ինչպիսին է լինելու դրանց հետևանքը, որն է ինձ համար հետագայում ավելի ձեռնտու լինելու, ու եւ այլն։ Ուղղակի ստեղ մի հատ ուրիշ բան եմ ուզում ասեմ, որ ROI-ը ինքը շատ թույն tool-ա, որպեսզի հաշվարկես այդ ամեն ինչը, բայց պետք չի իրանով շատ-շատ տարվել,
որովհետև շատ լինում է, որ ինչ-որ բանը արժի իրա մեջ ինվեստանել, նույնիսկ եթե իրանից չես ստանում միանգամից բենեֆիթը, այտենց մի քանի պատիկով, միանգամից շատ լավ, որովհետև այդ ամենալավ նշաններից չի։ Հա, վերջում իրականում այս պրեզենտացիան սարքելու ընթացքում երևի Տաթևի հետ այտենց մի 60-ից ավել այտենց ինչ-որ ահագին մեծ արտիկլներ կարդացինք, ու սենց այն որ թե ոնց է բիզնեսը առհասարակ տեսնում UX-ին, հետո փորձեցինք ամեն մեկս մեր գործի մեջ այդ պրոյեկտենք, ու սենց մի քիչ ավելի ընդհանուր ինսայթներ հասկանանք այդ դրանից, ու հիմնական բանը որ հասկացանք, այդ էր որ դիզայնը իրականում leap of faith-ա, լիքը դեպքերում, այն որ սենց դու ներդրում ես անում այդ դրա վրա, իմանալով որ օքեյ, առաջի պրոյեկտի ընթացքում կամ երկրորդ պրոյեկտի ընթացքում ինքը կարողա իմ այդ investment-ը ինձ հետ չբերի, բայց առհասարակ նո օրինակ Jared Spool-ի օրինակներից մեկը, Jared Spool-ին չգիտեմ, գիտեք թե չէ, ինքը տենց UX-ի աստվածներից էլի։ Իր ասածով տենց դիզայնը, դիզայնի մեջ ներդրումը ամեն մի դոլարին քեզ կարողա հետ բերի 2-ից մինչև 100 դոլար։ Նո, դա իր ասածն է, բայց ինքը քանի որ աստված է, իրան պետք է ասել, բայց ամեն դեպքում պետք է հասկանալ, որ դիզայնի մեջ ներդրում անելը, դա երկարաժամկետ ներդրումը հաստատ լինելու, որտեվ դու միանգամից չես տեսնելու այդ դրա ռեզուլտատը, այլ չնայած բոլոր թուլերին, որ մենք հենց մի քիչ առաջ պատմեցինք, բայց մեկ այլ ժամանակի ընթացքում դա շատ ավելի լավ է երևալու, թե դիզայնը ինչ տիպի քո բիզնեսը շատ ավելի առաջ է տանում, քան թե ցանկացած ուրիշ բան։ Հարցեր։ Մենք թե մի քանի թեմա ենք առնացել, որ հիշացնենք ինչի մասն ենք խոսացել, այնտեղ եթե հարցեր լինի այդ թեմաներով, ավելի լավ, եթե չէ, ոնց սկզբից ասեցիք, այդ գրքերից ինչ-որ բան ասեք, ելի ուրախ կլինենք։ Այդ խոսում ենք, որ բիզնեսը UX-ի հետ կապված, բայց UX-ի շեշտը ավելի շատ հենց user-ների վրա չէ, բիզնեսը ավելի շատ product project իրանք չեն զբաղվում հարցերով։ Բիզնեսը ստրատեգիական տասորություն հետ ինվեստանը, նկատում եմ այդքան UX-ինը չէ, իշխան project-ին է product-ինը չէ։ Նե, ես պատասխանեմ։ Ես էդի մտածում եմ ներառը, այստեղ թե չէ։ Նե, դիզայնի տեսանկյունից, եթե դու ուզում ես լինել ավելի լավ դիզայներ, ու եթե ուզում ես դիզայնի value-ն կարանաս company-ին ավելի լավ ցույց տալ, լավա որ դու քո company business model-ը հստակ հասկանում ես։ Հասկանում ես, թե դուք ոնց եք փող աշխատում, թե company-ն ինչից է ավելի շատ եկամուտներ ստանում, թե քո company user-ները ինչի վրա են ավելի շատ ծախսեր փորձում անել, ու այդ ամեն ինչը։ Եթե դու որպես դիզայներ այդ բիզնես մոդելը ավելի լավ ես հասկանում, կամ ասենց ուղղակի պատկերացմանդ մեջ ունենում ես, թե բիզնես մոդելը իրանից ինչ է ենթադրում, դու նախ ավելի լավ դիզայներ ես, երկրորդը դու ոնց որ ամբողջական պատկերը տեսնելով կարում ես քո company-ին լիքը դեպքերում համոզես, թե ինչի ինչ որ պրոյեկտներ արժի անել, ռեալ արժեքավոր են հենց company-ի համար էլ, ու կարող ես ընդտակից սկսնես համել ինձ ավելի user-ի user centered project-ներ, որտեղ դու պատկերացնում ես թե business model-ը ինչ է ների ընդհանրում, դու պատկերացնում ես թե քո top management-ի հետ դու ինչից արժի որ խոսաս։ Ինչ գիտեմ, պատասխանեց արդյոք դա։ Մոտ կարող ես հասկանալ, բայց այդքան իրանը չի, իշքան project-ը։ Հա, ոնց որ դու informed պետք է լինես, որ կարնաս քո decision-ները այդ դրա հիման վրա անես։ Եթե դու ինչ-որ բան articulate-ը ուզում անես, բացատրես թե ինչի sense-ից, ինչի էս մի project-ը անենք, էս մյուսը չանենք, այս մարդու համար դու գիտես ինչն է կարևոր, ինքը businessman-ը, ու իր համար կարևոր է թե օքեյ, ես ինչքան փող կաշխատեմ այս դրանից, որտեվ in the end of the day, լիքը businessman-ների համար այդ է հետաքրքիր, ու դու գիտես թե ոնց իրա լեզով խոսես, դու գիտես թե ոնց իրան ասես, օքեյ, քո համար այս էս customer-ները sense-ից, դրա համար այս project-ը այդ customer-ներին կօգնի sense, ու իրանք ավելի լավ NPS կձևավորեն, որ այդ community-ին ինչ-որ բայց իրանք business developer-ները չեն ունենում, designer-ները դրանցում օգտեր տես մշակում։ Product team-ը ընդհանրապես նայած company-ի լրիվ տարբեր տեսք ունի։ Առհասարակ product team-ը այնա, որ հիմա նոր-նոր բավականին լավ զարգացում է ապրել։ Առհասարակ մինչև էս եղել է, որ product team-ի մեջ եղել է PM-ը, engineering leader, ովսա։ Կամ դան համանախագում էր։ Հիմա product team-ի մեջ լավ է այնա, որ մտնում են արդեն համ դիզայներները, համ հաճախ UX researcher-ները, համ անալիտիկները, համ արդեն QA-ները եւ այլն, բոլորն են կում input-ը այդ քննարկումների մեջ, կարեւորը որ լինի տարբեր stage-երին, այլ ոչ թե ամենավերջի պահին, որ արդեն որոշումները կայացված են, որ էսա որ սարքում ենք, ուրիշ տարբերակ չկա, всё էսա։ Ու այն company-ները, ովքեր ավելի շուտ են ներառում տարբեր տեսակի մասնագետները, իրանք ավելի լավ են performance-ը, բայց որպեսզի կարողանաս այդ ամբողջ
համագործակցությունը ինչ որ ձև կարողանաս բալանսի մեջ պահել, որ իրար միս չուտեն ուղղակի մարդիկ, որովհետև լինում է, որ միս են ուտում։ PM-ն ու UX-ը համարվում է թշնամիներ, բայց չպետք է լինեն թշնամիներ, էլի բոլոր դեպքերում։ Դրա համար շատ կարևոր է, որ հասկանան ու իրար լեզվով խոսան։ Կարևոր է, որ PM-ը հասկանա user centricity-ն որն է, մեթոդները, որոնք օգտագործում են UX-ները, ամբողջ արժեքը, activity-ն էի որ թվում, հալավ, ինչի համար ենք journey mapping անում, գիտենք, էլ էստեղից կտցնում է, անդեղ է գնում, էլի տենց թվում է, ու մյուս կոմից է, պետք է UX-ը հասկանա, որ, գիտեք, բիզնեսը սենց հա աշխատում, մենք կարանք փորձենք ամենասիրուն, ամենաօգտագործելի բանը տանք, բայց եթե դա չի լուծելու խնդիրը, չի լուծելու, վսյո, տենց է սամանապատվում, տենց լավ զարգացում կա, սպասենք, աշխատենք. Մի հարց տամ, ձեր խոսքի մեջ նորացեցիք ամենասիրուն ու ամենալավ բանը, ուզում հասկանալ դիզայնի սիրունությունը ցավալի շուտ։ Չէ, սիրունություն բառը սխալ էր օգտագործել, համաձայնեմ դրա հետ։ Չէ, ըն որ տենց կա միտքը առասարակ են ծնել, որ կարա ինչ որ դիզայներ ասի, ես ուզում եմ ամենասիրուն բանը ստանամ, բայց դրիբլայինը։ Կամ ոնց է, կա սիրունությունը չլինի, չգիտեմ, էսթետիկան լինի, ոնց է կամ ինչ բառը պետք է տեղ օգտագործել այդ սիրունությանը։ Այստեղ ես կասեի, որ պետք է համապատասխանի քո target audience-ին, թե ինքը ինչ է իրենց ներկայացնում, ինչ է իր նպատակները, ինչ տեսակ շփում է ինքը պահանջում, որովհետև այդ tone of voice-ը, ասենք, ինքը որը չնայած UX չի, ինքը content-ի վրա է հաճախ գնում, բայց ինքը շատ հաճախ երևում է հենց UX-ի մեջ, UI-ի մեջ հատկապես, tone of voice-ը կարող ես տեսնել, թե ինչպիսին է վերաբերմունքը brand-ի եւ քո շփման ձևը ինչպիսինն են։ Ու հա, սիրուն բառը կամ էսթետիկ բառը, իրանք շատ լայն բառեր են, հա, շատ սուբյեկտիվ են, շատ լայն են, հստակ ինչ-որ դեֆինիշներով չեն գնում, երբ որ քննարկում ես ինչ-որ ինտերֆեյս, գուցե, բայց իրանք միջոցով դու կարող ես տեսնել ինչքանով են բռնում իրար հետ user-ների ակնկալիքները, պատկերացումները եւ այլն։ Որի շարցեր։ Դե մերսի բոլորին։ Եթե մենք սիրով եկանք